Մղարդի ջրի խնդիրը տարիների վաղեմություն ունի ու չնայած խնդրի մասին մեր բազմաթիվ տեսանյութերին ու հրապարակումներին այն տասնամյակներ անց է միայն լուծում ստանում։ Եվս մեկ տարի ու երիտասարդ աղջիկներն արդեն չեն խուսափի մղարդ հարց գնալուց։ Կենարար հեղուկը վերջապես գյուղ կհասնի։ Օձունի համայնքապետարանն արդեն կառավարությանն է ներկայացրել մղարդ գյուղական բնակավայրում ջրագծի կառուցման ծրագիրը, որը հավանության է արժանացել ու հաստատվել։ Հոդ 3 կիլոմետր դասոցների միջոցով ջուրը մղվելու է այդ ջրամբար, որը որ նախատեսում է նոր ջրամբար կառուցվի, և ջրամբարից ինքնաուզ եղանակով կգարդվի և մղարդ բնակավայրերը։ Երկու բնակավայրերն էլ նույն հորից կարող են օգտվել։ Հետ խորհրդային տարիներից առանց ջրի մնացած մղարդում մարդիկ ստիպված են բազմաթիվ դժվարություններ հաղթահարել, անասուն են պահում ու հող մշակում առանց ջրի։ Տան յուրաքանչյուր գործ կարծում եմ կապված է ջրի հետ, ու առանց ջրի մի քիչ դժվար է տանը աշխատելը, իսկ ջուրը բերելն արդեն օրվա մեծ մասը խլում է քեզանից։ Անասունները ջուր չունեն խմելու։ Պատկերացնում եք, մի համայնքում չկային անասուններին ջեր, որը որ շատ իրականում մտահոգիչ է էլի։ Օձունի համայնքապետ Արսեն Տիտանյանի խոսքով ծրագիրը նախագծան նախահաշվարկային փուլում է, կոնկրետ ներդրումների և ժամկետների մասին վաղ է խոսելը։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։